բոլոր հարցերին։ Անցնող քառօրյայի օրակարգերից ուզում եմ հատուկ անդրադառնալ ընդդիմության նախաձեռնած երկու կարևոր նախաձեռնություններին, որոնք ցավոք, դժբախտաբար և հերթական անգամ տապալվեցին քաղաքական մեծամասնության կողմից։ Առաջինը վերաբերվում է Հայաստան խմբակցության պատգամավորներ Աղվան Վարդանյանի, Արամ Վարդևանյանի և իմ օրեսդրական նախաձեռնությանը, որով ըստ էության առաջարկում ենք լրացումներ կատարել քրեական օրեսգրքում և Հայաստանի անձեռնամխելիության ու ինքնիշխանության հարցը կասկածի տակ դնող պաշտոնյաները այսուհետ ենթարկվեն քրեական հետապնդման։ Քաղաքական մեծամասնությունը անհիմն, երբեմն ծիծաղելի պատճառաբանություններով մերժեց մեր նախաձեռնությունը, այն ներկայացնելով քաղաքացու շահերի դեմ կամ շահերից չբխող նախաձեռնություն, փորձեց մեր նախաձեռնությանը հակադարձել, որ սա դեմ է խոսքի ազատությանը, և անհասկանալի պատճառներով ու հիմնավորմամբ մերժեց այս կարևոր նախաձեռնությունը։ Նախաձեռնության համար հիմքեր հանդիսացել այն, որ այս ժամանակահատվածում և խորհրդարանում և կառավարության որոշ ներկայացուցիչներ հրապարակային կերպով հարցականի տակ էին դրել Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը և Հայաստանի Հանրապետության որոշ տարածքների նկատմամբ դրել էին հարցականի տակ մեր տարածքային ամբողջականությունը։ Երկրորդ նախաձեռնությունը, որի մասին կուզեմ խոսել, պատիվ ունեմ և Հայաստան խմբակցությունների նախաձեռնություններ, Հայաստանի և Թուրքիայի շարունակական ագրեսիան Հայաստանի նկատմամբ այս թեմայով երկու խմբակցությունները հանդես էին եկել, որպեսզի խորհրդարանը հանդես գա հայտարարության տեքստով։ Գիտեք, մենք հրատապ նիստ ենք պահանջել այս թեմայով, տեղ ունեցավ փակ քննարկում, ցավոք սա ևս տապալվեց։ Ինչ էր ասում այս հայտարարության մեջ, ընդհանրապես ցանկանում ենք արձանագրել այն ագրեսիան, որը գոյություն ունի Ադրբեջանի կողմից Հայաստանի և Արցախի Հանրապետությունների նկատմամբ, ամրագրել և արձանագրել դա ու միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել այն քայլերի և գործողությունների վրա, որոնք տեղի են ունենում այս օրերին հայկական զույգ հանրապետությունների նկատմամբ։ Սա ևս մերժվեց օրվա իշխանության կողմից, և սրան ուզեցա հատուկ անդրադարձ կատարեմ, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ավելի խորությամբ և ամբողջական գիտակցեն, թե ովքեր են այսօր իշխանության ղեկին և ուր են տանում Հայաստանի և Արցախի Հանրապետությունները։ Այսքանը պատասխանեմ ձեր։